Դժվար էր մեր ուղին, բայց նպատակը վեհ էր, իսկ դեպի վեհ նպատակ տանող ուղին հաղթանակ է։ Այս համոզմունքով Հայաստանի ու Արցախի Հանրապետությունների ազգային հերոս Մոնթե Մելքոնյանը 1991-ին առաջին անգամ եկավ Հայաստան։ Եկավ գիտությունների ակադեմիայում աշխատելու նպատակով, բայց տեղեկանալով, որ Շահումյանում լարված դրությունը, թողեց գիտական գործունեությունն ու մարտական գործողություններին մասնակցելու նպատակով մեկնեց Արցախ։ Շուշիի տեխնոլոգիական համալսարանում Մոնթե Մելքոնյանի 65-ամյակի նվիրված միջոցառումը Մոնթեի հիշատակը հավերժացնելու, նրա ոգով սերուներին դաստիարակելու խորհուրդ ուներ։ Ասված յուրաքանչյուր տողում Մոնթեի տեսակն է՝ հայրենասեր, նվիրյալ, ամուր ոգու տեր, նա զորավար էր, համարձակ ու հնարամիտ։ Աշխարհի վրա ապրող յուրաքանչյուր ժողովուրդ, ազգ, ցեղ, պիտի երազեր Մոնթեի տեսակի մի քանի որդի ունենալ, քանզի դա նրանց անպարտ մնալու և պատվով ապրելու բացառիկ երաշխիքներից մեկն է։ Դժվար է երևակայել հպարտության ավելի մեծ զգացում, քան այն, երբ քո ազգակիցը Մոնթեի տեսակն է։ Արցախ իմ հայրենիքիս մեկ մասն է, և ինչ որ պետք է ենք այստեղ, նաև ես պետք ենեմ, ինչպես մյուսները պետք է ենեն, ուրեմն գնենք։ Անուրանալի է մարտունու պաշտպանության գործում Մոնթե Մելքոնյանի դերը։ 1992 թվականի հունվարին մի քանի ծանր մարտերից հետո մարտունու շրջան ինքնապաշտպանական ուժերի հրամանատարի պարտականությունները ստանձնում է Մոնթեն։ Այդ տարիներին մարտունին, որն այսօր շատ հաճախ հերոսի պատվին կոչվում է նաև Մոնթե Աբերտ, ամենապաշտպանված ու մարտունակ շրջաններից մեկն էր։ «Եթե կորցնենք Արցախը, մենք կշրջենք այս ժողովրդի պատմության վերջին էջը», ասում էր Մոնթեն։ Հայաստանում վերջին էջը գրնակ դարձնել դիտի գործունեության ասխողը մասը։ Ու Արցախը չկորցնելու, այդ էջը չշրջելու համար Արցախի ու Հայաստանի ազգային հերոսն արեց հնարավորն ու անհնարը։ Նրա հրամանատարությամբ փայլուն ռազմական գործողություններից մեկն էլ 1993 թվականի մարտ-ապրիլ ամիսներին Խարվաճարի եւ Օմարի Լեռնանցքի ազատագրումն էր։ Քաջությամբ, անznասողությամբ, մարդկային բոլոր որակներով Մոնթեի կերպարն այսօր պիտի օրինակ դառնա յուրաքանչյուր հայորդու համար։ Հերոս, որի կյանքը, վարքն ու վարքը, կենցաղը դեռ կենդանության օրոք դարձան առակ, խրատ, առասպել։ Նորանկախ պետության մեջ, երբ դեռ նոր էր կազմավորվում Արցախի պաշտպանության բանակը, Մոնթե Մելքոնյանը դարձավ զինվորին պատերազմի ժամանակ առաջնորդող հրամանատարը։ 1993 թվականի հունիսի 12-ին, սակայն, Աղդամի մերձակա Մարզիլի գյուղում անսպասելիորեն Մոնթեի դիմաց է դուրս գալիս ճշնամու զրահամեքենան, որի արձակած արկի բեկորից էլ զոհվում է հերոսը։ Մոնթեն արցախցիների համար մնաց որպես ավո, համոզված էր, խաղաղություն պետք է լինի միայն մեր հաղթանակով։ Հակառակն անկարելի էր համարում պատմաբան Մարտիկը։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հակոբյան, Օրլարատվական։